Նախ կոնյակագործների հետ կապված, այո, տեսեք, ինչ ենք ասում եք, ինչ ենք պատրաստվում անել, ոչ թե պատրաստվում ենք, այլ անում ենք, եւ մենք անմիջական կապի մեջ ենք մեր Վրաստանի գործընկերների հետ ու պարբերաբար թե մեր աշխատողների մակարդակում, թե իմ մակարդակում խոսակցություններ լինում են նման իրավիճակներում եւ փորձում ենք հասկանալ, թե ինչումն է խնդիրը, որ նման փորձաքննություններ են իրականացվում։ Այս պահի հիմնական մեկնաբանությունը նա է, որ դա ստանդարտ մաքսային ընթացակարգերով իրականացվող փորձաքննություն է, երբ որ ոնց որ ես էի նոր ասում, որ մենք ենք իրականացնում, երբ որ ռիսկ է տենում մաքսային համակարգը կամ մաքսային աշխատողը, որ պետք է ինչ որ ապրանքի վերաբերյալ ուսումնասիրություն անի, ինչ որ նմուշ վերցնում է ու ուղարկում է փորձաքննության։ Հիմա այս պահին այդ մեկնաբանությունը ունենք, բայց իհարկե այդ մեկնաբանությունը դեռ բավարար չէ, որ խնդիրները խորը հասկանանք, դրա համար հիմա կառավարությունում ավելի մանրամասն քննարկում ենք մեր գործողությունները, ընդհուպ մինչև ամենաբարձր մակարդակով քննարկումներ, թե ինչու է այս ամենը տեղի ունենում, որ փորձենք լուծումներ տանք։ Ընդամենը շեշտեմ, որ սա մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում է եւ ցանկացած բացասական ազդակի դեպքում մենք ինքներս ուղիղ կապվում ենք եւ մեր մասով փորձում ենք ճշտել, թե ինչումն է խնդիրը, բայց խնդիրը նշեցի դա էր։ Հիմա խորքային խնդիրներ եթե կան, դա արդեն հետագա աշխատանքի արդյունքում կպարզվի։